Ինֆեկցիոն բաժանմունքի մասնաշենք մաստեր կարծվում, հատրամաշնության ծրագրիովա, կարունասման և զարգացման, եվրացական հիմնադրամը, համաֆինանսավորման, պետության, մենք ինչ բաժանմունքը 20%-ից կգրի, ընդհանուր առմամբ ծրագիրը 1,52 միլիոն դրամա, որից 891 միլիոնը դա շինարարությունն է, մնացածը տեխնիկական մասն է և շուրջ 186 միլիոնը դա կահավորումն է։ Մենք ճարտարապետական ենթարկվել 2024 թվականի երրորդ եռամսյա, այս տարի մայիսին ենք սկսել։ Մի քիչ խնդիր ունենք, որ անձրևոտ է հողաշինական աշխատանքները շատ մեծ բարդությամբ հնարավոր եղավ առաջ տանել, բայց հիմա մեզ հապոք գնում աշխատանքները երկարկանի շինություն ա լինելու, պարոն վարչապետ, առաջի արկում ունենալու են 10 վարչակալ ինտենսիվ թերապիա, և ես հետևի մասում ունենալու ենք սենց պայստային ոտոր շրագործող հատված, ու միտագարը կյանքապես նպատակով կարանք օգտագործենք, և վերևը արդեն ամբողջական 40 մահճական ինֆեկցիոն լիակատար բաժանմունքը։ Սրանով արդեն մենք հիվանդանոցը բերում ենք վերջին արդեն մարտակի, ինչնաց ինֆեկցիոն բաժանմունքով ունեինք հեռուեր տեղակայված, արդեն բոլորը մեկտեղում են, 22 թվականին ստեմ շատ լավ վերականգնողական բաժանմունք բացեցին, ծրագրին աջակցեց ազնավոր հիմնադրամը։ Այո, այո, շատ լավ աշխատում, դրան գումարած նաև ստրոքը հիմա արդեն վերջին փուլի վրա ենք, տեխնիկական հարցերա և հիմա ստրոքը նույնպես է ներդնելու ենք, Գյումրու հետ զուգահեռ աշխատելու են, հիմա այս պահում Գյումրում ով ստրոք ծրագրից օգտվում է, վերականգնողական փուլը գալիս է վերականգնողական ստանում, և սա զուգահեռաբար շատ լավ համագործակցված աշխատանքները գնում է, հիմա շատ քիչ ամնացել, որպեսի մենք արդեն հետ կտորն էլ ավարտենք և ստեղել են նրանք ստրոք ծրագիրը և ամսի 30-ին ստեղ բացվելու է ախտաբանա անատոմիական նոր բաժանմունքը, ճանապարհական կառավարության կողմից դրամաշնորհային ծրագիր էր, 7 սարքավորում դեմք են տրամադրում և ևս մեկ լրացուցիչ սարքավորում ազնավոր Բիդեկ ընկերությունն է, այն ընկերությունն է, ով որ Վայոց ձորի բժշկական կենտրոնի շինարարությունն է իրականացնում։ Ես փողոցնել ենք հիմնանորոգում, այդ որ բարձրացավ, շատ վատ վիճակ էր, մի 10-20 օր հետո էլ է նա։